Շնորհակալ եմ, արդարացի եմ համարում առաջարկությունը։ Ես ուզում եմ ասել, որ ընդհանրապես այդ համակարգում շատ նկատի ունեմ երթևեկության կանոնների և ընդհանրապես ճանապարհային ոստիկանության գործունեության ոլորտում շատ մեծ բարեփոխումների փաթեթ է պատրաստվում։ Մենք ընդհանրապես մտադիր ենք ճանապարհային ոստիկանության համակարգը փոխարինել բարեկային ծառայության համակարգով, և ասվեց նաև, որ մտադիր ենք ուղղակի տուգանքների համակարգը փոխարինել բալային համակարգով, և նաև մտադիր ենք առավելագույն տուգանքի չափը համապատասխանեցնել միջազգային ստանդարտներին, և մեր մտածածն այն է, որ 29,000 դրամից կամ չգիտեմ, գուցե ինչ-որ մոտավորապես այդքանից ավել տուգանքներ ընդհանրապես վարչական չպետք է լինեն, որովհետև ինչպես մեզ հավաստիացնում են մարդու իրավունքների եվրոպական դատարանը, դրանից ավելի գումարով պատժել արդեն այլ հարթության իրավահարաբերության համատեքստում է դիտարկում։ Ինչ վերաբերում է Գյումրի հրավիրելուն, շնորհակալ եմ շատ, բայց ասեմ, որ նաև ասուլիսից հետո, երբ որ հարցեր բարձրացվել, որ Գյումրիում ճանապարհների վերականգնման գործընթացը այնպես չի ընթանում, ինչպես պետք է ընթանա, ես պլանավորել եմ առաջիկայում այց է նախատեսված Գյումրի, ես հիմա օրը չեմ կարող ասել, բայց պլանավորված է, որ պիտի այցելություն տեղի ունենա, նաև դա պետք է կապված լինի նոր էլեկտրագնացքի գործարկման պրոցեսի հետ, և այո, անպայման կայցել եմ և այդ թեմային տեղում ծանոթանամ։ Ես ասեմ նաև, որ ինչպես ասուլիսի ժամանակ հոստացել էի, զանգահարել եմ Գյումրիի քաղաքապետին և փորձել եմ հասկանալ ինչ է կատարվում, ինչ են բողոքներ առաջանում դրա հետ կապված, բայց ամեն դեպքում ապրիլի մեջ մի օր անպայման կայցել եմ և տեղում իրավիճակին կծանոթանամ։ Շնորհակալություն, արձագանքի կարիք կա։ Շնորհակալություն, կարծում եմ այդ ցուցանակների հարցը կարելի ավելի արագ լուծել, և անուղագի այսպես տուգանքներից խոսապեն մեր քաղաքացիները, վարորդները, որ փոքր ասենք արագություն են գերազանցել կամ ուշադիր չեն եղել, այդ մասով ավելի արագ կարելի է անանել, փոփոխություն անել ցուցանակները, և ուրախ կլինենք, որ կակ և անմիջապես դուք ծանոթանաք Գյումրում ծառացած այդ խնդիրներին կապված փողոցաշինության հետ, ահավոր ասենք փոշու մեջ է քաղաքը, արդեն որերորդ սերունդն է, այդ փոշին շնչում ենք, մեր երեխաներն են արդեն շնչում, և այդ հարցը արագ լուծվեր, հուսով եմ այդ էլեկտրագնացքով դուք կհրավիրեք միասին կգնանք Գյումրի, ճանապարհին մտահոգություններս Էդգարին մի անգամ առիթ ունեցել են։ Հավաքվեցինք, ես սա տոմսերի դեֆիցիտ ալ։ Ոչ, շատ լավ, ես կհանձնարարեմ ցուցանակների հարցը հնարավորինս արագ կկարգավորեն, Գյումրի այցելության օրն էլ նաև արարողակարգը ձեզ տեղյակ կպահի, թե երբ տեղեկ ունենա։ Շնորհակալ եմ։